Տրամպը փոխելու է աշխարհը։ Թրամփի կողքը կարաս նստես, բայց սեփական եկի հետ մատնես հրդեհի։ Ուկրաինայի ղեկավարը տարակուսանք էր ապրում, որ ոնց կլինենք մենք խաղաղության խորհրդի մեջ ՌԴ նախագահ Պուտինի հետ։ ՆԱՏՕ-ն որպես կառույց, որպես ռազմաքաղաքական բլոկ հիմա հոգեվարքի մեջ է։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Պաղեստինի պետության անկախությունը։ Ողորմելի կարգավիճակում էր երկիրն է։ Մեր երկիրն։ Որը սկսել է ուրախանալ, երբ իրան ինչ-որ մի տեղ են հրավիրում։ Լավրովը ասում է Հայաստանում լինելու է այդ սցենարը եւ կեղծվելու ընտրությունները։ Ոնց էր անունը Հայաստանի նախագահի։ Ասում է մեր երկրի ղեկավարին պետք է շնորհակալություն ասել։ Վագն Խաչատուրյանը Երկրի ղեկավարն է։ երկրի ղեկավարն է։ Սահմանադրությամբ նա հանրապետության գլուխն է։ Հա։ Ղեկավարը ինքն է, սերանգիստեր։ Ընկերներ, ողջույն, պլատֆորմ ոդքասթը շարունակում է իր աշխատանքը։ Այսօր որոշել ենք մի փոքր կտրվենք ներքաղաքական զարգացումներից, չնայած ոնց է պատտվենք էլի գալու ենք նույն տեղը, չի լինի, բայց ամեն դեպքում որոշել ենք քննարկել արտաքին քաղաքական զարգացումները, երբ որ ես դպրոցական էի, եւ պատմություն առարկան շատ լավ էի սովորում, միակ առարկաները որ շատ լավ էի սովորում։ Եվ համաշխարհային պատմության գիրքը որ կարդում էի 7-րդ, 8-րդ դասաների ու մտածում էի թե ինչ անհետաքրքիր ժամանակներում եմ ես հիմա ապրում։ Այո։ Այն ժամանակում։ Ինչ հետաքրքիր բաներ կան այդ դասագրքում, ինչ ժամանակներ են եղել։ Երկրորդ աշխարհամարտ, Սառը պատերազմ, Վիետնամ, Աֆղանստան, Մերձավոր Արևելք։ Բայց արույտես, որ հիմա այն ինչ որ կատարվում է աշխարհում, իր նշանակությամբ միգուցե գերազանցում է այն բոլոր իրադարձություններին, որոնց ես հանդիպել եմ պատմության դասագրքի ժամանակ, որտեղ այն ինչ որ հիմա կատարվում է, ոչ մի բանում չի զիջում, ասենք Սառը պատերազմին։ Միգուցե Սառը պատերազմը իր բովանդակությամբ երկիր մոլորակի համար շատ ավելի օգտակար էր։ Հիմա կասեմ թե ինչի, քան այն ինչ որ հիմա կատարվում է, մի խոսքով այն ինչ որ կատարվում է շատ մտահոգիչ է եւ հիմա այն ստանդարտ արտահայտությունը պետք է անեն, որը հին աշխարհակարգը փշրվում է, աշխարհակարգ, որը ձևավորվել էր երկրորդ աշխարհամարտի արդյունքների հիմքի վրա, այդ աշխարհակարգը փլուզվում է եւ այդ փլուզողների փլուզողների մեջ առաջամարտիկը հենց աշխարհակարգի սմատրաշին, հա, սմատրաշինա, ոստիկանա, շերիֆը, Միացյալ Նահանգները իր նախագահի գլխավորությամբ, որն է Թրամփը, մի խոսքով քննարկելու ենք արտաքին քաղաքական զարգացումները, կգնանք մի փոքր նաև Դավոս, հասկանանք Հայաստանը այնտեղ ինչ գործ ունի, ինչին է միացել եւ մի խոսքով ինչ կասեք, պարոն Մարուկյան, դուք ինչ կասեք։ Ես թվում է, գիտես ինչն էր, Facebook-ը բերել էր անցյալ տարի այս օրերին մեր նկարահանած էպիզոդներից, որտեղ մենք ասում ենք Տրամպը փոխելու է աշխարհը, ես եւ դու։ Ես ու հիշեցնել որ Հայաստանի քաղաքական, փորձագիտական դաշտում երկու մարդ է որ կանխատեսել են որ Թրամփը կարող է հաղթել եւ պետք է հաղթի եւ լավ կլինի որ Հայաստանի ղեկավարությունը նրա հետ սկսի գործակցություն նրա թիմի եւ ոչ թե իր բոլոր խաղադրույքները դնի Կամալա Հարիսի թիմի վրա, որը մեծ բանկրոտի բերեց, դա մենք ենք եղել եւ այդ տեսանյութը բերել էր որ վերնագիրը նայեցի որ մենք ասում ենք որ Թրամփը փոխելու է, փոխելու է, աշխարհը փոխվելու է, այսինքն Ժորժ ջան մենք 1 տարի առաջ ինչ ասել ենք, դա լինում է։ Հիմա բարձավ այդտեղ բաներ կա, որ անկանխատեսելի են, բայց ընդհանուր այդ shift-ը, հա, այդ աշխարհակաղակական այդ տեղաշարժը ըստ էության դա Թրամփի ընտրվելու արդյունքն է։ Եվ հիմա ինչ է տեղի ունենում։ Օրինակ Դավոսում հենց հիմա, այսինքն այս բանը որ մենք նկարահանում ենք, այդ process-ն է ընթանում, որտեղ բազմաթիվ երկրների ղեկավարներ, ովքեր որ ընդունել են նախագահ Թրամփի հրավերը խաղաղության խորհրդին միանալու, ստորագրեցին խաղաղության խորհրդի կանոնադրությունը։ Ուզում եմ խաղաղության խորհրդի մասին կարճ տեղեկատվություն տալ, որ դա Թրամփի նախաձեռնությունն է, այն ձևավորվել էր որպես երկրորդ ֆազա
Գազայի կոնֆլիկտի դադարեցման համատեքստում եւ առաջարկվում էր որ երկրի ղեկավարը կմիանա հիմնական անդամի տեսքով, այսինքն պերմանենտ անդամ կդառնա, հիմնական անդամ $1 միլիարդ պետք է առաջին տարվա մեջ վճարում կատարի ֆոնդին եւ ժամկետը 3 տարով է։ Հետո զարմանալիորեն մենք տեղեկացանք, որ նախագահ Թրամփը նաեւ հրավերներ է ուղարկել ոչ միայն օրինակ ԵՄ ղեկավար երկրներին, հա, ԵՄ անդամ երկրների ղեկավարներին, այլ նաև Հայաստանին, Ադրբեջանին, Ղազախստանին, Բելարուսին, Ռուսաստանի Դաշնությանը եւ բավականին նաև Ուկրաինայի ղեկավարին, Ուկրաինայի ղեկավարը տարակուսանք էր ապրում, որ ոնց կլինենք մենք խաղաղության խորհրդի մեջ ՌԴ նախագահ Պուտինի հետ, Նիկոլ Փաշինյանը տարակուսանք չի ապրում Ալիևի հետ լինելու դրա մեջ, որտեղ արդեն ասում է, որ խաղաղությունը եկել է մտել է մարդկանց տներ եւ այդ իմաստով զարմանալի միայն ինձ համար այն է, որ դեռ չեմ կարողանում ճշտել որևէ կերպ, այս նկարահանման պայդրությամբ, թե Հայաստանը $1 միլիարդ փող տալու է, թե չէ, կամ անձամբ Փաշինյանը որտեղից է տալու, թե մենք անվճար ենք հրավիրվել որպես անդամ, հիմնադիր անդամ ենք մենք ստորագրում որպես անվճար, որտեղ մենք այդքան փող որտեղ։ Այո, ես էլ եմ դա մտածում, որ եւ անվճար, բայց անվճար պանիրը լինում է միայն ականաթում։ Հետեւաբար չեմ բացառում, որ թրիփի գործարքի մեջ նաև մտնում է որոշակի նմանատիպ բաներ, որ օրինակ մեզ կարող են տենց տեղեր հրավիրել եւ դրա դիմաց չասել փող տվեք։ Բայց նաև զարմանում եմ, ասենք Տոկաևը Ղազախստանը այդ իր տարածքում $1 միլիարդ ծախսելու տեղ չունի պետքա տամ, չի զարմանալի նախաձեռնություն է։ Ժամանակը կողոսի կտեսնենք։ Քննադատները պնդում են, որ սա մեծ հարված է ՄԱԿ-ին, որովհետեւ Տրամփը փորձում է միջազգային նոր ինստիտուտ ստեղծել, որտեղ Ցմահ նախագահի պաշտոնը, խորհրդի նախագահի պաշտոնը կանոնադրության խորհրդի ցմահ նախագահի հռչակում նախագահ Տրամփը անգամ իր նախագահական լիազորությունների ավարտից հետո է դա այդպես լինելու, ինքը ստեղծում է մի մարմին, որը իր լիազորությունների ավարտից հետո նույնպես կարող է գործել, ասենք, բանակցությունների մեջ ներգրավի իր ազդեցությամբ քաղաքական իմաստով խաղաղության ինչ որ բանակցություններ եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունն է ներգրաված։ Ես տեսա քաղաքպայմանագրի տարբեր ներկայացուցիչներ, ովքեր գրել էին, որ ահա տեսակ, որ Հայաստանը դարձավ համաշխարհային խաղացողների հետ նույն սեղանի շուրջ նստող երկիրից։ Դուք ասում եք Հայաստանը թուլացել է, կործանվում է եւ այլն։ Ես այդտեղ քիչ մտածում եմ, որ Հայաստանի ղեկավարը օրինակ չհրաժարվեր հայկական պետության վերջին, չեմ 30 տարվա սկզբունքներից, վերջին 200 տարվա իրողությունները փորձեր փոխել, վերջին 100 տարվա օրինակ ցեղասպանության ուրացմամբ զբաղվել, բան որ չհրավիրեին, ասեին արի, ասենք դու խնդրեմ չունես, դու մեր հետ ես։ Այդ քարոզությունը իսկապես նողկալի է, իսկ այդ երիտասարդները չտեսեն ու կիսագրագի հետ, որովհետև չեն հասկանում, որ դիվանագիտությունը, արտաքին քաղաքականությունը ինչ որ միտեղ հրավիրելով չի, ինչ որ մեկի կողքը նստել նկարվելով չի, դիվանագիտությունը, արտաքին քաղաքականությունը շատ ավելի բազմաշերտ երևույթներ են եւ միտված են շատ կոնկրետ արդյունքների, այսինքն ունենք հաջողություն, եթե ինչ որ արդյունք կա։ Այո, վստահաբար։ Այլ ոչ թե որ Թրամփի կողքը նստում ես, Թրամփի կողքը կարաս նստես, բայց սեփական եկի հետ մատնես հրդեհի։ Թրամփի հետ կարաս լիքը սելֆիներ ունենաս։ Ես ուզում հիշեցնել, որ հիմա անդադ այս ինչ որ հիմա Փաշինյանի հետ կատարվում է, հակադրում են Հայաստանի անցյալին, ԱՄՆ նախագահների հետ նկարներ ունեն Հայաստանի բոլոր ղեկավարները եւ թող Նիկոլ Փաշինյանին եւ այդ ԿՊԱ-ական չտես ու կիսագրագետ երիտասարդներին հանկարծ չթվա, թե Լևոն Տեր-Պետրոսյանի կամ Քոչարյանի հանդիպումները ԱՄՆ նախագահների հետ պակաս կարևոր էին։ Սա ուղղակի ֆիքս ենք էլի, թե նրանք ինչ քարոզություն են անում, որ իսկապես նողկալ է, ուզում եմ մի փոքր խոսենք, բայց այնուամենայնիվ ԱՄՆ-ի մասին եւ փորձենք հասկանալ, թե աշխարհում ինչ է կատարվում։ ԱՄՆ-ն մարդկության պատմության թերևս ամենազորեղ տերությունն է, պատմության ընթացքում չի եղել մեկ այլ պետություն, որ այդպիսի ակնհայտ հեգեմոնիա ունենա ամբողջ աշխարհում, որը սպառազինված, օժտված կլինի այս կարգի հզոր ռեսուրսներով եւ հնարավորություններով, այդ նավատորմը, ռազմաօդային ուժերը, այսպիսի ակնհայտ հեգեմոնիա իսկապես չի եղել մարդկության ընթացքում, նույնիսկ նացիստական Գերմանիան էլ
այսպիսի ակնհայտ հեգեմոնիա չի ունեցել եւ այսպիսի ռազմաքաղաքական ուժ պատմության մեջ չի եղել, հա, նորից եմ ասում։ Եվ այսպիսի ռեսուրսների հնարավորությունների անսպառ կուտակումը միտեղ շատ վտանգավոր է մոլորակի համար եւ ոչ վաղ անցյալում Սառը պատերազմի ժամանակ այս ուժը հավասարակշռված է սովետական միությամբ։ Իսկ մյուս հավասարակշռող գործոնը ՆԱՏՕ-ի արկայությունն էր, որտեղ ՆԱՏՕ-ի հետ կապված մետաքրքիր ձևակերպում կա, որ ասում են, որն է ՆԱՏՕ-ի իմաստը, հետեւյալն է, ներսում պահել Միացյալ Նահանգներին, այսինքն որ այդ ուժը լինի վերահսկելի, բռի մեջ պահի Գերմանիային, որը հանկարծ չսպառազինվի, եւ դրսում պահի Ռուսաստանին, այսինքն ամփոփ պետք է ունենա արտաքին ճշտամ։ Հիմա այս կոնֆիգուրացիան փլուզվում է եւ Թրամփը Միացյալ Նահանգներին դուրս է դրել այս ՆԱՏՕ-ի արևմուտքի քաղաքակրթական առումով տրամաբանությունը եւ սա նորից դառնում է անվերահսկելի ուժ, որը մեծ վտանգ է ներկայացնում եւ այդ ամենամեծ վտանգը որն է, որ այս երկիրը իր հնարավորություններով թքած ունի օրենքների, նորմերի վրա, որոնք սահմանվել են երկրորդ աշխարհամարտից հետո, որն է այդ ամենակարևոր, ամենահիմնարար նորմը, դա սահմանների անխախտելիությունն է, բայց ինքը թքած ունենալով դրա վրա, ասում եմ Գրենլանդիան պետքա գնեմ, մի խոսքով ձև չկա, ու ճնշում է գործադրում։ Գրենլանդիայի վրա Դանիայի կառավարության վրա ամբողջ Եվրամիության վրա ՆԱՏՕ-ի ծաղրում է Մեծ Բրիտանիայի վարչապետին, Ֆրանսիայի նախագահին, ինչ-որ սպառնալիքներով լեցուն նամակագրում Նորվեգիայի առաջնորդին, ասում է ձեր երկիրին չտվեց Նոբելյան մրցանակ, բայց Նորվեգիայի կառավարության վարչապետը ասում է, բայց մենք ով ենք որ տանք, դա կոմիտե է։ Մի խոսքով Որտեղ Թրամփը ասում է ես գիտեմ որ դուք ազդեցություն ունեք մի խաբեք ինձ։ Լուրջ եմ ասում։ Եվ սա իսկապես շատ մեծ վտանգ է ներկայացնում մոլորակի համար, նաև մեզ համար եւ հիմա գալով մեզ հիմա տարիներ շարունակ մեզ եւ նաև հիմա էլ քարոզում են որ պետքա գնանք արևմուտք, պետքա գնանք ԵՄ, պետքա գնանք ՆԱՏՕ, բայց հիմա այդ ռուսական հայտնի արտահայտությունն եմ հիշում, почему круг замкнулся на нас, ասում են ընթացքը խի մեր վրա փչացավ։ Հերթը մեզ ասա փչացավ։ Հերթը մեզ ասա որ մենք պետք է գնանք, հիմա կարող գնանք ու տեղ հասնենք, պարզվի էլ Եմեն չկա, ու պարզվի որ ՆԱՏՕ-ն չկա, որտեղ ՆԱՏՕ-ն որպես կառույց, որպես ռազմաքաղաքական բլոկ հիմա հոգեվարքի մեջ է առանց Միացյալ Նահանգների։ Վրացիք էլի մեզանից խելացի գիտեն։ Վրացիք էլի մեզնից հնարամիտ, հա, ասենք, տես կարանք ասենք։ Եվ իհարկե, գոնե վերջին 200 տարիներին այդպես է եղել։ Միգուցե դրա պատճառով իրանք չեն ցեղասպանվել։ Ինչևից է, հիմա այս Միացյալ Նահանգների այս դիրքավորումը չի կարող տեղաշարժերի չհանգեցնել աշխարհում եւ իմ համոզմամբ եվրոպական երկրների եւ Ռուսաստանի հարաբերությունները փոխվելու են։ Եվ ամենայն հավանականությամբ երկխոսությունը սկսելու եւ դրա նշանները մենք տեսնում ենք Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Ռուսաստանի միջև, որովհետեւ արիուտես, որ Միացյալ Եվրոպայի թիմեք սպառնալիքը այս պայծառությամբ ոչ թե Ռուսաստանն է, այլ Միացյալ Նահանգները, որին անհրաժեշտ է դիմագրավել եւ սա չի կարող չհանգեցնել եվրոպական երկրների եւ Ռուսաստանի երկխոսության, միգուցե նաև հարաբերությունների կարգավորման, որովհետև պատմականորեն դեռևս 19-րդ դարից սկսած անդադար կանխատեսումները, վերլուծությունները եւ նաև ջատագովությունը կա, որ Ռուսաստանը, Գերմանիան ցամաքի տերություններ են, բնական դաշնակիցներին եւ պետքա միևնույն կոալիցիայի մեջ լինեն։ Այսպեսի էլ այն թվերից սրա մասին խոսում են եւ հիմա Միացյալ Նահանգների դիրքավորումը ռեալ շանսեր է ստեղծում։ Կարա բերինան որ կարա բերինան Ռուսաստան, ԵՄ, Ռուսաստան, եվրոպական երկրներ կոալիցիոն բան դառնա, չէ՞, ասենք։ Մի քիչ անհնարինի դաշտից ենք խոսում, մի նման հետարքիր վերլուծություն կար, ասում եմ, հիմա ամենաուժեղ բանակները Եվրոպայում Ռուսաստանի ու Ուկրաինայի բանակներն են, եւ եթե այսպես շարունակվի, ուկրաինացիք հիասթափված կարող է շրջվեն այս կողմ,
եւ ռուսների հետ հարցակվեն ու արեմ քիչ բանա абսուրդ սցենարը, բայց աշխարհում կատարվում է որ մեզ խափի կողմերից ինչ արիք դե եկեք էլ ոնց որ դիվանագիտությունը մեռած լինի աշխարհում, որտեվ այսպես բանը Թրամփը հրապարակել էր Մակրոնի նամակը, Մակրոնը մի քանի տարի առաջ հրապարակել էր Պուտինի նամակը, Եվրամիությունում падգամավորները հայոյում են Թրամփին, ոչ մի կանոն չկա, բայց ես ինչ հետաքրքիր հայացություն եմ ուզում անեմ մեր երկրում տեղի ունեցող իրավիճակներ։ Նայ, մեր երկրում եթե մենք հետևենք մեր մամուլին, իշխանական ռոպագանդան կարող եմ առանձնացնել, որ ասվում է, որ այ նայեք, ինչ Ալիևը ասում է շնորհակալություն, Ալիևը չի ասում, մենք անդադ մերոնք են Ալիևին ասում շնորհակալություն, բայց լավ։ Իրար ասում ենք շնորհակալություն, բոլորն ասում են շնորհակալություն, խիզախ քայլ է արել Հայաստանը, դուք խիզախ եք, շնորհակալ ենք, մրցանակ ենք տալիս խաղաղության, ինչ որ Զայեդ հիմնադրամի, որը բարձեց Շարլ Միշելն է դրա մեջ, ինչ որ Լևի պատմություն, բայց ի՞նչն է հարցը կարծես, որ ես ուշադրությամբ հետևում եմ, որ օրինակ որ առաջնորդներից են դժգոհ վատ խոսում այդ մարդկանց մասին, ես արձանագրում եմ, որ ումից որ դժգոհ են ու վատ են խոսում, այդ առաջնորդը իր երկրի շահերը չի զիջել։ Դման իրանք իրա վերաբերել վատ է խոսում։ Ում վերաբերել լավ են խոսում, որ դու ինչ լավ տղա ես, վայ շատ ապրես, դու հզոր ես, դու դուխով ես, դու խիզախ ես, բան, բարձում է որ ինչ որ այդ մարդը, այսինքն դիմացին է խիա նման ձևով գովում, որովհետև ինքը ստացել է առավելագույնը, նա էլ տվել է առավելագույնը։ Իսկ երբ որ նա չի տալիս, իր շահերն է պաշտպանում, չէ՞։ Օրինակ Մակրոնին ինչի է քննադատում Թրամփը։ Որտեվ Մակրոնը չի գնում զիջումների։ Ինչ որ ողնաշարը ցույց տալիս ու վերջին հաշվով ֆրանսիական հանրապետության ղեկավարն է։ Ասում է չէ, ոչ։ WhatsApp-ով նամակով մի քիչ տենց նայս նամակ էր գրել, էլ հրապարակեց վաշե խայտարակարավ այդ մարդուն, հետո ակնոստերով էս եկե բան, մի հատ է թրոլինգի ենթարկեց, բայց վերջին հաշվով Մակրոնը չի միացել խաղաղության խորհրդին, մերժել է։ Չինաստանի նախագահը չի միացել խաղաղության խորհրդին եւ իրանք պնդում են, որ մենք մնում ենք միջազգային կարգ ու կանոնի ջատագովը։ Դրա համար կա ՄԱԿ եւ ՄԱԿ-ի ռեֆորմի վերաբերյալ հանձնաժողովներ, եկեք եթե պետք է ՄԱԿ-ի ռեֆորմը քննարկենք։ Ռուսաստանը հայտարարեց, որ քանի որ ռուս-ուկրաինական պատերազմի բանակցություններում իրանք ավելի նայս են Ամերիկայի հետ, որ շնորհակալ ենք հրավերի համար, կքննարկենք ամեն դեպքում $1 միլիարդ պատրաստ ենք գազայի համար տանք, այդ խաղաղության խորհրդին միանալու առումով, բայց սառեցված մեր գումարներից դեռ հետաքրքիր քայլ է, էլի։ Եվ Նորվեգիայի ղեկավարը, Շվեդիայի ղեկավարը, եվրոպական էլի շատ երկրների ղեկավարներ հրավերը մերժել են Թրամփի։ Պարոն Մարքյան, արագ ռեպլիկ։ Նոր հիշեցիք ոնց էր անունը Հայաստանի նախագահի։ Վահագն Խաչատուրյան։ Այն որ Գելափի հարցումները ոչ ոք չգիտի ինքը ով է։ Ու շատ ցածր տոկոս է։ Ես էլ մեկ մոռանում, որ ինքն է նախագահ, ասում եք, որ շնորհակալություն է հայտնել Ալիևին, հա, մի քանի անգամ։ Այո։ Եթե հիմա բացենք Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի Facebook-յան էջը, գնանք մի փոքր հետ, օրինակ 16 թվական, 17 թվական, դեռ մեր Facebook-յան ընկերա հիշում եմ նրա այդ գրառումները, գիտեք ինչ գրառումներ կտեսնենք։ Ինչ։ Ծաղրանքով հաշվում էր, թե Պուտին Սերժ Սարգսյան հանդիպումների ժամանակ Սերժ Սարգսյանը քանի անգամ է շնորհակալություն հայտնել Վլադիմիր Պուտինին։ Այդ գրառումներ կան։ Հիմա Եվ հիմա կարող ջնջել է, չգիտեմ, բայց այն ժամանակ գրում էր ամեն ինչքան հաճախ են, չէ՞, Սերժ Սարգսյանն ու Պուտինը հանդիպում։ Բայց հետո նոյեմբերի 9-ից հետո Նիկոլ Փաշինյանը ամեն հանդիպման 8-9 անգամ շնորհակալություն ասում էլի Պուտինին։ Առաջարկում Արմեն Գրիգորյանը մոտ նորից Facebook-ում գրի ու հաշվի թե Վահագն Խաչատուրյանը, չգիտեմ խիա Խաչատուրյան, Պուտիներ Խաչատրյան, Վահագն Խաչատրյանը ինչի քանի անգամ է շնորհակալություն հայտնում Ալիևին։ Ամեն ինչքան են լավ ասկսել ապրել որ կարպիսի քիչ չէ լսեմ չի դու ուր ես կամ ես կամ չի մոռացի ինչ մարդը դահուկ բան այնտեղ քշի։ Նաև շնորհակալություն հայտնել Ադրբեջանի ղեկավարությանը պարոն Ալիևին, ինչպես նաև ես իրավունք ունեմ շնորհակալություն հայտնել նաև մեր վարչապետին, որովհետև երկրի մեր ղեկավարը վարչապետն է, այն քաղաքական կամքի համար, որ դրսևորվել է, եւ դա նպատակը մեկն է, գիտեք, հիմա արդեն տեսանելի է, նպատակը միայն խաղաղությունն է, ոչ թե իշխանության, կներեք, որ ես այդպես եմ մեկնաբանում, պարոն Ալիև, խնդիրը եղել, այլ խաղաղ ապրելը։ Հետաքրքիր բան կա, Կարպից Վահագն Խաչատուրյանը նախագահ հանրապետության ասում է Փաշինյանի քայլը ոչ թե միտված է եղել նրան, որ իշխանության մնա, կներեք պարոն Ալիև, որ տենց եմ ասում, այլ միտված է եղել նրան, որ խաղաղություն լինի։ Այսինքն ինքը ենթագիտակցորեն եւ նաեւ գիտակցված հասկանում է իրանց արած քայլի բովանդակությունը,
որ դա այդ վերջի զիջումն էին, որ իրանք համաձայնել են գնան ընտրություն էին ընթരാճ, որտեղ հասկացել են, որ այդպես կարող չընտրվեն։ Վերջին զիջումներն արել են հայ ժողովրդի հաշվին, պետության հաշվին, որ իրանք վերընտրվեն։ Եվ Ալիևի մոտ ասում կներես Ալիև, տպավորությունը ստեղծի, որ իր իշխանության համար է, չէ խաղաղության համար է։ Արա քեզ արդյանում Ալիևի մոտ ձերացի համար։ Մենք գիտենք ստեղ թե որ դուք եք, այժմ Ալիևն էլ լավ գիտի։ Բայց ինքով ա որ չարթրանա։ Մի հատ ուրիշ բան էլ ասեմ, լավ ինքը ով է կամ ով չի, նայ, ուրիշ բան։ Ասма մեր երկրի ղեկավարին պետք է շնորհակալություն ասեմ։ Վագն Խաչատուրյանը Երկրի ղեկավարն է։ երկրի ղեկավարն է, Սահմանադրությամբ հանրապետության գլուխն է։ Հա։ Ղեկավարը ինքն է, սերյանքիստեր։ Նիկոլ Փաշինյանը գործադիր իշխանության ղեկավարն է, նկատի ունի բան։ Հա ինքը չէ, ինքը սահմանադրությունը չգիտի։ Այս մարդը հայերեն լեզվով 3 տարի Դավոս դու գնացես Դավոս ինչ անես։ Խես ասենք հասկանում ես կարպիս ես կարող ասեք էմոցիոնալ ես, այն ես, բան, բայց սա ճիշտ բան չի, էլի սա չի։ Հետաքրքիր է Նիկոլ Փաշինյանը միանալով այդ ինչ էր այդ Թրամփի տեղած Գազայի ժողով, չէ, ինչ էր դա։ Խաղաղության խորհուրդ։ Խաղաղության խորհուրդ, հա, այդքսից դրել էր։ Արդյոք այդ խաղաղության խորհրդին միանալը հակասության մեջ չի մտնում մեր պետության այն դիրքորոշման հետ, որ ունի Պաղեստին վերաբերյալ։ Օրինակ, շատ հետաքրքիր բան ասում։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Պաղեստինի պետության անկախությունը, ճիշտ է։ Ու միացել է խաղաղության խորհրդին, այսինքն մի րոպե լա։ Խաղաղության խորհրդին հրավերաստացել նաև Բենյամին Նետանյահուն, Իսրայելի վարչապետը, որը խիստ քննադատել է, որ Թուրքիան եւ Քաթարը չպիտի լինեն դրա մեջ, սակայն հրավիրված են, սակայն մյուս կողմից նաև նրանք չեն ճանաչում Պաղեստին պետության անկախությունը, բայց Հայաստանը ճանաչում է։ Չգիտեմ, կարծես որովհետեւ Թուրքիան էլ է ճանաչում եւ այնտեղ է։ Այդ հարցը ավելի շատ ռետորական էր։ Հա, բայց բանը հետաքրքիր հարց է։ Դեք ինչի համար է ասում, որովհետեւ մեծ մասը ովքեր որ գնացել են, խրտվիլակի կարգավիճակ ունեն։ Մենակ Հայաստանը ինչ եմ ասում։ Ովքեր որ միացել են։ Եվ մենակ որ, չգիտեմ, ֆասադային ապահովեն ինչ որ այնտեղ ներկայություն եւ բավարարեն Միացյալ Նահանգների նախագահի հիվանդագին էգոն։ Ուրիշ, այստեղ հիմա երբ որ ԿՊԱ-ականները դա արտաքին քաղաքական նվաճում են, այո, այս ամենը չդիտարկում, հավատացնում եմ, որ չէ, եւ այնտեղ գնացածների մեծ մասը խրտվիլակի կարգավիճակից ավելին չեն։ Կարծես բայց մեր ժողովրդի մեջ կա այդ բանը, որ մենք մի քիչ տենց օտարասեր ենք, սիրում ենք ուրիշ օտար, բանում ներգրաված լինենք, մասնակցային լինենք այդտեղ բան ու ես չեմ բացառում, որ դա շատ լավ հաշվարկ կա դրա տակ, որ մենք դրանով մասնակցելով կստանանք Թրամփի հետ նկարներ, խոսակցություն, որ մենք միջազգային այս բարձր մակարդակի որ ընտրությունների համար կօգտագործենք։ Վատ չի։ Դա կարող դուք էլ լինեիք վարչապետ, ես կոֆե դնող, լավ է։ մենք գնայինք։ Այս դեսետ իմաստով եմ ասում, որ հրավերաստացի հիմա լավ Հայաստանը ոնց Տրամփ հրավեր է մեր։ Բայց լինենք էլի, Հայաստանը Տրամփ հրավեր է մեր։ Չէ, հա լավ են արել գնացին, բայց չի դա հիմա ինչ որ բան։ Բայց դրանից սարքել, որ այ նայեք ինչքան սաղ լավ է, բան ժողովուրդ ջան։ Այդ նույնը Արարատ Միրզոյանն է անում։ Ինչ ասում հունաթով։ Հրաշալի փաստաթուղթ են վերել, սկսում են ինչ որ եղբայր դե լավ էլի կապիտուլյացիայի թուղթը բերել ես հիմա քեզ ասել են լավ թուղթ է դու մտած բանա հասկացել ես որ բանա բարի բուն իմաստով ես հասկացել որ լավ թուղթ է հիմա եկել ես ինչ ես խոսում։ Այսինքն ինչն է ես տեսա որ Վարդան Օսկանյանին էր շատ ծանր քննադատում որ ողորմելին դուք եք ինչ որ Օսկանյանը ասել է ողորմելի զիջումա 74% փայաբաժինը տվել եք երրորդ երկրին եւ ինքը քննադատում ասել ողորմելին դուք չէ բայց ինչ էր ողորմելի համեմատություն էին արել իսկապես հա այսինքն այդ trip-ը համեմատել են այլ գործարքների հետ որոնք եղել են իրենց օրոք ոնց որ չէ Արարատն է համեմատել Միրզոյանը համեմատեց այդ գործարքները, ինքը ասեց մենք դες համեմատենք այս ամեն ինչ ինչ եղել է։ Ու պարկի դիմացի հետ համեմատել։ Ինքը սկսեց համեմատել։ Ու ասեց 5-րդ էներգաբլոկը 100% եք տվել, գազամուղը տվել եք։ Օսկանյանն էլ ասում է ողորմելի է կոնցեսիոն պայմանագրով
տրված։ Այդ Ոսկանյանի երկրորդ արձագանքն էս ասում։ Որտեղ Ոսկանյանը արդեն արձագանքել է Միրզոյանին, բայց մինչև այդ եղել է քննադատություն, որ 26% եք դուք Հայաստանը, մենք, Ամերիկան 74, 74-ի մեջ չգիտենք ելով կեր մտնում։ Ինչքանով է կոռեկտ համեմատել կոնցեսիոն պայմանագրով շուտ ձեռնարկության տրամադրումը այլ երկրին երկրի տարածքը տրամադրելու երկրի տարածքը 76%-ով այլ երկրին տրամադրել է։ Հիմա լավ։ Այստեղ այս դեպքում հանուն արդարության ասենք մենք Օսկանյանի պաշտպանները չենք, բայց Օսկանյանը ճիշտ է ասում, դա ողորմելի ռոպագանդիստական համեմատությունը, որը հարիր չէ պետության արտգործ նախարարին։ Այսինքն Օսկանյանը այս իմաստով ճիշտ է ասում։ Օսկանյանը ճիշտ է ասում։ Ես չեմ ասում, որ այն գործարքները լավն են կամ վատն են, Այո։ հիմա ինչ որ կազմակերպության Դուք պարտքի դիմացի մասին էր, որ 96 միլիոն դոլարի դիմաց տվել եք այդ գործարանները բան։ Հասկացանք։ Այդ դուք եք ողորմելի, այ ողորմելիներ բան։ Իսկ մենք ինչի դիմաց ենք տվել այս 74%-ը։ Լա նրանք ինչ որ պարտ կա եղել 96 միլիոն դոլար տվել են դրա դիմաց։ Մենք ինչի դիմաց ենք տվել։ Կարող իմանաս դու։ խաղաղության Խաղաղություն։ եւ հանուն նրա որ Արարատ Միրզոյանը լավ ապրի։ Այսինքն մի ով է ողորմելի այստեղ։ Օսկանյանն է ողորմելի, Քոչարյանն է ողորմելի, ով է ողորմելի։ Արարատ Միրզոյանը։ Հաստատապես կարող եմ ասել, որ ողորմելի կարգավիճակում մեր երկիրն է։ Մեր երկիրն է։ Որը սկսել է ուրախանալ եւ իրան ինչ որ միտեղ են հրավիրում։ Լավ։ Այս իմաստով գիտես այնտեղ բան կա, որ օրինակ երկաթգիծ է։ Մա ռուսական կառավարման տակ է, չէ՞։ Հայաստանը ցանկացած բայի կարող է այդ պայմանագիրը վերանայել, քննարկում սկսել ռուսների հետ, վերցնել այդ կոնցեսիան, դադարեցնել եւ ինքը շահագործի։ Իսկ մենք այն ինչ որ ունենք թրիփում, դա չի կարող լինել։ Մատ հարց եմ, էլի ինչ վատ բան կա նրա մեջ, որ ռուսական կազմակերպությունն է շահագործում։ Դա օրինակ բերում, որ Մերգելյան ինստիտուտը վաճառել, լավ նա վաճառացան է կոնցեսիոնը։ Այս օրինակը է դա բերում։ Կամ լավ Մերգելյան ինստիտուտը կարանք համեմատենք, ասենք Հայաստան-Իրանի սահմանի հետ։ Որ Հայաստանի ամենաբարձր ստրատեգիական բանն է, որ Հայաստանը ունի այս բային։ Համեմատելի բան է։ Մերգելյան ինստիտուտը ասենք այդ 43 կիլոմետրի հետ համեմատել, հա, կարելի է։ Մոտ 43 կիլոմետր է տեն սովորական 43 կիլոմետր, հա։ Ես հիմա չեմ կարող լուրջ վերաբերվել այդ խոսակցությունին, որովհետև գործ ունենք մի մարդու հետ, որը մեզ հավաստիացնում է, որ Ադրբեջանին կորսանարար եւ անդառնալի հարված են հասնել մեր զինված ուժերը 44-րդ պատերազմում։ Արարատ Միրզոյանը։ Հա, Արարատ Միրզոյանը, հա։ Ու Ադրբեջանին շատ երկար ժամանակ է պետք լինելու, որ ուժ չի գա այդ հարվածից հետո, այսինքն ասում են Ադրբեջանի զինված ուժերի ողջ հարվածային ուժը պետք է ոչնչացնում ենք։ Ես նաև հիշում եմ, որ Միրզոյանը ԱԺ նախագահի ժամանակ մի գրառում կատարեց տեղադրելով զինվորի նկար Ալբերտ Բաղդասյան Թեոանիսյան հրետանավորի, որ մեզ ասում են, հա, միտքը նա էր, որ մեզ ասում են, որ դուք խաղապահ ընդունեք ուրիշ երկրից, բայց ահա նա է մեր խաղապահ, մենք խաղապահ չենք ընդունելու, հետո գնում են նոյեմբերի 9-ը ստորագրում։ Այսինքն այդ մտածողությամբ, որ դուք ասեցիք այդ հայտարարությունը։ Հետո նոյեմբերի 9-ը ստորագրում, խաղապահները մտնում են բան։ Դա նշանակում է բան Արցախը տանել կործանման։ Դա նշանակում է հենց դեից է սկսել, պարոն Մարուկյան, հիմա սկսում են լոլոներ են կարդում թրիփ, մրիփ։ Հիմա ով է ողորմելի, բայց։ Ով է ողորմելի։ Ճաղավոր վիճակը։ Իսկ թե ով է ողորմելի, թող որոշի ժողովուրդը, որոշի ժողովուրդը։ Դա իրականում մեծ պոպուլիզմ արվեց, ես քեզ ասեմ, որ ասենք այդ այ ողորմեն, դες ուրց սիրմա չի ասենք որ շենց ոնտես ծափարություններ, լայքեր, բան, հա վերջապես ասեց, հա, ես ինչ դեր նաև, այ ողորմելիներ, ինչ քյալակ ասեք, բերիկ էս երկրի գլխին։ Կանք դիտարկենք օրինակ, ինչ քյալակ է բերես երկրի գլխին Վարդան Օսկանյանը։ Ունակ Օսկանյանի որևէ քյալակ հիշում ես։ Օսկանյանին կարելի է շատ քննադատել։ Հա չէ քննադատենք, բայց ինչ յուրաքանչյուր քյալակ է բերել Օսկանյանը այս երկրի գլխին, ինչ ա արել։ Կազմելա Կազանյան փաստաթուղթը, որ փաստաթղթի հիմքը մեր, թե Մադրիդյանը։ Մադրիդյանի հայրն է։ Մադրիդյանի հայրն է, լավ, ինչ դա քյալակ էր այս երկրի գլխին։ Էլ ինչ ա արել ինքը։ Ասենք Օսկանյանի օրինք արտգործնախարարը Հայաստանը հողեր կորցրել է։ Արցախը դուրս են թողել բանակցային սեղանից։ Բանակցային սեղանից Արցախը դուրս են թողել։ Դա քյալակ է։ Ոստ քեզ։ Օրինակ հակը քննադատում որ դա քյալակ է։ Քյալակ է, բայց այդ քյալակը համեմատելի չէ այն քյալակներին, որ բերել է մեր գլխին Արարատ Միրզոյանը։ Okay, քյալակները այսինքն հայամատության մեջ են։ Ամեն դեպքում Արցախը հայաթափել է նրանց օրոք։ Իսկ մի բան ասեմ, որ հակը քննադատում է, որ բանակցային սեղանից դուրս են թողել Ղարաբաղին։ Որ Ռոբերտ Քոչարյանին բերել էին
վարչապետի պաշտոնի։ Իրանք են չէ բերե։ Չէ։ Հետո իրանք են չէ հրաժարական տվե գնացե։ Հետո parza չէ եղել որ վարչապետը կդառնա նաև նախագահ։ Եվ եթե չեմ սխալվում, նաև աջակցել են որ դառնա նախագահ։ Լեոն Տեր-Պետրոսյանը չի աջակցել որ նախագահ դառնա։ Ռոբերտ Քոչարյանը։ Որ Ռոբերտ Քոչարյանը նախագահ դառնա։ Ընդդեմ Դեմիրճյանի։ Ճիշտ է։ Բայց այնց հետո ոնց էին ուզում որ Ղարաբաղը մնա բանակցային սեղանի շուրջ։ Ուզում եք մտնենք այս թեմայի մեջ։ Չէ։ Ուղղակի որքան հետ ենք նայում կարծես, այն որ սախ ասենք ոչ մեկ խոսալու տեղ չունի ողբեր։ Տես որ այդ ասեցի, չէ։ Եթե իրանց կոմից նայեմ, տենց կարամ հարցին դիտարկեմ։ Բարձրային կոմից նայեմ, կարամ ասեմ, հա քեզ աջակցել էին որ դառնաս հանրապետության նախագահ, օքեյ։ Բայց դու նենց անեիր որ բանակցային գործսեղանից դուրս չմնար Ղարաբաղը։ Okay, արգումենտա։ Իդեպ բայց Ղարաբաղից բերեմ եք նախագահ դնեմ, հետո ուզում եք որ բան դուրս չմնա Ղարաբաղը բանակցային գործընթացից։ Այդ չեմ ռետրոսպեկտիվ միենց հետո բարձր մտածում եմ, էլի ոնց չմնա։ Այսօր էլ մի մարդիկ ստատուսներ են գրում, բա որ ասում է կարող է գիտեք այն ժամանակներն է որ Հայաստանի քաղաքացիություն ունեցող Մարտուն Բերիկ Սարգսիկ Հայաստանի նախագահ հիմի էլ ուզում եք բանին։ Ես հասկանում եմ նամյոկ ուրա գնում։ Մեր ձևովի ղեկավարությանն է ուղված, որ հայ քաղաքացի չեք ոնց միայն հայ քաղաքացի չեք ոնց եք ուզում բան, եւ հայմատություն տամ են Քոչարյանի հետ։ Ինչ եք ուզում այստեղ ես ասեմ։ Բոշի բան, ուղղակի ես բարձր մտածում որ 30 տարի ինձ արհավիրքի մեջ եմ։ Բայց ինչ որ ծուռ երկիր է, հա, պարոն Մարաշյան, շատ խառն ախպեր։ Առաջին օրվանից, բայց ով է մի ողորմելի։ Ով է քյալակ բերել, ասենք, քյալակ եք բերել բան, քյալակ։ Գլխին քյալակ բերել են Արարատ Միրզյանը եւ իր շեֆը։ Բայց այս երկիրը իսկապես ծուռ երկիր է, էլի է։ Հենց առաջին օրվանից երբ որ մեր առաջին լեգիտիմ ընտրությունները եղան 91 թվականին եւ Պաուլ Հայրիկյանը իր կողմնակիցների հետ միասին սև դրոշներով ընդունեցին այս փաստը, այդ օրվանից այս երկիրը ասում ճիշտ ծուռ գնալ։ Այսինքն էլի պնդում էին որ կեղծվել է։ Հա, ամեն ինչ ծուռ գնաց։ Այսինքն սա Հայրիկյանն է մեղավոր։ Ամեն ինչ ամենայն հարգանքով։ Դա ինչ որ Իսկ Հայրիկյանն այլու ասում։ Դա մի քիչ բան է։ Հա։ Okay։ Գեղարվեստական հմայք պարգևեցի ինվելյուցիոնը, բայց ամեն ինչ ծուռ է անցալվում այս երկրում, ինչ որ պետք է ճիշտը սխալը ճիշտ։ Ավելի շատ ոչ մեկին պրիզնատ չկան միշտ երկրում։ Ոչ մի հեղինակություն, ոչ մի հեղինակավոր բան չի մնացել, որովհետեւ արժեք։ Ու մտածես մեն անայնովա որ։ Դասի ախպերս Էդգար դսեղա գնում գալիս բան, ու ասում ես բանկա, էլի որ ասում ինչ-որ մեկի մասի խոսում են, ասում են անայնովա որ։ Ու տենց բոլորը, հա, խոսքի։ Ու սա երկիրն է, ու մասին ասում տոլավար, ով եք դուք, բան։ Ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ադենաովա։ Հա։ Ասելի հայնակիցներ հեշտ չի, ես ասեմ։ Բայց եթե մենք ասենք մենք այս ծուրը ասում ես ծուրա հիմա կան մարդիկ մտածեն ասել ծուրա թողեք այդ Նիկոլ Փաշինյանը մնամ ինչ անենք կարան տենց հետևություն ան Նիկոլ Փաշինյանը אחרי ծռության հետևանքով է եւ ավելի է ծռել այսինքն հետևանքով ինքը մեղավոր չի որ ծուրա հա բայց ինքն է ծռել այսինքն ինքը չի դզել ծուրը չի դզել, ինքը ավելի ծռել է։ Ինքը դզելու փոխարեն ծուռը ավելի չի ծռել։ Ինքը ջարդել է։ Ինքը ունքը ուղղելու փոխարեն ջարդել աշկն է հանել։ Ու գնացա Տրամպի մոտ նստել ասում է սաղ լավ է։ Ականջին բաներ ասում, թե ինչ ասում Տրամպի ականջին չգիտենք, մենք չենք կարող վերցանենք այդ ամենը։ Դե հա, թող այդ նկարները բերեն ծախեն հայ հանրության վրա, մեկը ամեն ինչ ծուռ է։ Սիրելի ժողովուրդ, ես ուղղակի ուզում եմ ասել, որ մենք ունենք շանս կանգնեցնելու այդ ծուռ ընթացքը եւ այդ ծուռ ընթացքը վստահեցնում եմ ձեզ որ այս նոր սերունդը կարող է դա անել էլի վերջին հաշվով նայում եք չէ կարծես ասենք այն մարդիկ ովքեր ներգրաված են եղել այն մարդիկ որ օրեսօր են ներգրաված բան որ ասում ես այդ 2008-ի շարժման մարդիկ են 2008-ի շարժման մարդիկից մի մասը հիմա ընդդիմության մեջ է մի մասը ստեղ է մի մասը մեր ընկերներն են, մի մասը ԿՊ-ի մեջ է, մեծ մասը, մի մասը արդեն դեսպաններ են թարել տարբեր երկրներում, հա ինչ որ այս ցիկլը, այս փակ շղթան մենք անընդհատ արդեն 10 քանի տարի չենք կարող դուրս գանք։ Ես որ նայում եմ այդ 2008 թվականի շարժման մարդկանց հիմա, հետադարձ։ Ասում ինչ լավ է որ 2008 թվականին իմ շատ սիրելի Լևոնը չեկավ իշխանության։
տեսնանք ովքեր են այդ մարդիկ հավաքված Խաչատուր Սուքասյան, Դե օքեյ, բայց եկան իրար։ Հրադան Խաչատուրն, դե վերջը 10 տարի անց եկան իշխանություն։ Վերջո Այսինքն այդ էներգիան եկավ եւ կապիտալիզացվեց ինչ որ ձևի։ Համաձայն ես։ Որտե վերջին հաշվով այդ հումանները դու տալիս ես, Սասուն Միքայելյանը ուր է մի։ ԵԿՄ-ի ղեկավարն է։ Նորից առաջադրվել է падգամավոր որ դառնա։ Չնայած եկան իշխանության, բայց ոչ այն բովանդակությամբ ինչ որ կար 2008 թվականին։ Հա բան չասի, չէ, դե Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահությամբ չեկան իշխանության։ Երկրորդ անգամ էլ նկատի ունեմ։ Լավ, պարոն Արքանես, արտաքին քաղաքական թեման չշեղվեցինք։ Այս ամեն ինչը զուգահեռ կա նաև Ռուսաստան, որը Սալավյովելի բան է ասել։ Սալավյովից Թուքինից անդին Կա նաև Լավրով։ ակտիվացել է արդեն պաշտոնական ներկայացուցիչը, որը մտահոգություններ է հայտնում Հայաստանի հետ կապված, Հայաստանի արտաքին քաղաքական կուրսի հետ կապված, Հայաստան-ԵՄ կապի վերաբերյալ մտահոգություն հայտնեցին, որտեղ ԵՄ-ն մեզ գումար է տրամադրելու 15 միլիոն եվրո եւ Լավրովը ասում է կոպեկ ձեզնից քաշելու են այդ փողը եւ մտավախություն հայտնում Հայաստանում կերկամի մոլդովական սցենարը, այսինքն ընտրությունները կեղծվեն եւ հիմա ըստ էության ինչ մեջ է մեղադրում ասում ԵՄ-ի մասնակցությամբ Հայաստանում ընտրությունները կեղծվելու են։ Անայ ես խոսել եմ դες մասին, Լավրովը նոր է խոսում, մեծ հաշվով դες ինչ է տեղի ունենում։ Մոլդովական սցենար, որ այդքան ասում են, ինչ ա եղել Մոլդովայում, էլի։ Երկու ուժ ընտրությունների ընթացքում անվավեր են ճանաչում նրանց գրանցումը, եւ այդ ուժերը դուրս են մնում ընտրական process-ից։ Խոշոր ուժեր էին։ Այո, եւ իրավիճակ փոխող ուժեր էին, եւ մի ուժի անվանումը մնում է քվեաթերթիկի մեջ, չի հեռացվում, որտեղ շատ ուժ են իրանք անում ընտրական process-ից եւ որի արդյունքում 70,000 մարդ առանց իմանալու թե իմանալով իր ձայնը տալիս է այլևս ընտրություններին չմասնակցող ուժին, քվեարկում է դրա դիմաց։ Եվ այդ ձայնը փոշիանում է։ Այդ փոշիացած ձայների արդյունքում որ Մայա Սանդուն հաղթում է ընտրությունները, նաև այլ բաներ են եղել, բարձր հակառակ կողմի մոտեցումն է կա, Մայա Սանդուի եւ իշխանական մոտեցումն այն է, որ ռուսները, ռուսական ուժերը հիբրիդային պատերազմ, բացի հիբրիդային պատերազմը քեշով փող են բաժանել միլիոնավոր դոլարների։ Մենք բերիվնենք օբյեկտիվ էլի, ոչ Մայա Սանդունը մեր ողբերը, ոչ էլ մեր ողբոր աղջիկը լավ։ Ոչ էլ ընդ չգիտեմ օպոզիցիան ով է, ինձ հետարքից չի ընդհանրապես։ Այսինքն երկուստեք մեղադրանքներ կա։ Դե հաղթողը իշխանությունն է, բայց հա իշխանության արածը երևացողը, որովհետև մենք չենք տեսել որ փողը բաժանվում է, չի բաժանվում, երևի ինչ որ փող բաժանվել է, չգիտեմ։ Բայց իշխանության արածը որ ԿՀ-ն երկու ուժի հանում է process-ից, այդ երևացողը գիտենք արձանագրված է դրա վերաբերյալ վայնասուն է բարձրանում, ԵՄ-ին են դիմեն բան, ես այնտեղ Եվրոպա Բրյուսելի որ այդ թեման քննարկում էին, հիմա Լավրովը ասում է Հայաստանում լինելու է այդ սցենարը եւ կեղծվելու ընտրությունները։ Հիմա Լավրովը որտեղից գիտի որ Հայաստանում sense բան են ուզում անեն, տարբերակ A, տարբերակ B, եթե Լավրովը գիտի ու արդեն նախապես ասում է, սա ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի ներքաղաքական կյանքի համար։ Այստեղ բան չկա։ Այստեղ այնտեղ Միրզոյանին հարց տվեցին, ասեց իմ սիրելի գործընկերը, պարոն Լավրովը ախր չգիտի բան, ինքը Գյումրի քաղաքապետի վերաբերյալ հարցին էր արձագանքում, որ Լավրովն ասել որ քաղաքական հետապնդում է Վարդան Ղուկասյանի հետապնդումը, եթե նրան հետապնդում են, եթե թե վստահել որ ասում էր, այն հոդվածով, որ իբր Հայաստանի ինքնիշխանության անկախության դեմ բան է արել։ Երբ որ Վարդան Ղուկասյանն ասել է, որ ես ուզում եմ, որ Հայաստանը միանա Ռուսաստան-Բելարուս միությանը։ Հայաստանի որևէ միության միանալը չի կարող անկախության դեմ արշավ լինի, որովհետև եթե այդպես լինի, պետք է մեզ բռնեին դատեին վաղուց, որովհետև մեր կուսակցության կանոնության մեջ գրածել որ մենք ուզում ենք Հայաստանը դառնա Եվրոպական միության անդամ։ Ես չեմ ուզում։ Հիմա ամեն այդ չենք քննարկում։ Հիմա տեսլականները չէ կարծես հիմա։ Հիմա Վարդան Ղուկասյանն ասում է, ես ուզում եմ դառնա Հայաստան, Ռուսաստան-Բելարուս միության բռնե կալանավորել են։ Բարձա իրանք միացում են, չէ, դրա համար չի, մենք այնտեղ կա շարքի գործը, բան։ Okay, բայց այդ հոդվածով եք մեղադրանք առաջադրել։ Ասում եք Լավրովը որտեղից գիտի։ Այո, Լավրովը որտեղից գիտի։ Որտեվ Հայաստանից քաղաքասարակության ներկայացուցիչներ, լրագրողներ,
գնում գալիս են Մոլդովա, մասնակցում են տրեյնինգների եւ այնտեղ փորձի փոխանակումա տեղի ունենում, թե ինչպես պայքարել ռուսական հիբրիդային պատերազմի դեմ։ Այսինքն, երբ որ ընտրությունների process-ը մեկնարկի, ինչ որ ուժեր դիմելու են գրանցվեն, մենք էլ մեր թղթերն ենք ներկայացնելու, բոլորը իրենց թղթերն ներկայացնելու են, ու այդ տրեյնինգներին մասնակցած հկների ներկայացուցիչներ միգուցե չի բացառում նաև քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, ովքեր այս ամեն օր այսօր ընթացքում գոռում են, որ պետքա դա անել, դիմում ներկայացնեն Վահագն Հովակիմյանյանից, որպեսզի վարույթ հարուցվի որևէ քաղաքական ուժի նկատմամբ, որ այդ ուժը բացառվի ընտրական process-ից։ Այս ինֆորմացիան ես գիտեմ Media-Max-ից։ Media-Max-ում հոդված կա դրա Հա, որտեղ լրագրողներից մեկը մասնակցել էր եւ գրել էր դրա մասին, ուղղակի լրագրողի անունը չեմ հիշում, բայց անպայման այդ հղում ուզում անել, որ ինֆոն իմացել եմ Media-Max-ից, շնորհակալություն եւ ով ավելի մանրամասն հետաքրքրված է, կարող կարդալ։ թող մտնի Media-Max, այդ հոդվածը պոստա գտնի կարդա, այնտեղ մանրամասն նկարագրված է, եւ ոչ միայն նկարագրված է, նաեւ լրագրողը պատմում է իր արգումենտների մասին, որ տրեյնինգը, չգիտեմ, իվենթ է ինչ-որ։ Միջոցառմանը մասնակցել։ Ներկայացնել, որ ասում խաղացի Մոլդովան չի։ Այստեղ կա Ադրբեջան, կա Թուրքիա, այլ հիմնախնդիրներ։ Մեր մոտ ոնց որ հիբրիդային պատերազմը քիչ ուրիշ տեղից է գալիս։ Մի խոսքով, այդ ամենը շատ սիրուն, շատ պրոֆեսիոնալ ձևով, երիտասարդ լրագրողը ներկայացրել է, ինչի համար շնորհակալություն, ուղղակի 1000 ներողություն անունը չեմ հիշում։ Մտեք Media-Max։ Կարանք լինքը տեղադրենք բանում, մեր մեկնաբանությունների բաժնում։ Մենք պետք է անցորդի ամփոփենք հաղորդումը, այսինքն Լավրովին էլ արձագանքեցինք մեծ հաշվով, բայց ընտրությունները կեղծելու մասով ես չեմ տեսել, որ մեր պետական որևէ արձագանք լինի Լավրովին, դեռ չկա։ Մեր մոտ ընտրություն Երբ սպասվում օպոզիցիան արձագանքի, ասում են Սալայովին քիչ է արձագանքը, մարա քիչ է։ Մեր մոտ ընտրություն կեղծել ասելով հասկանում են, չգիտեմ, այդ բանը Տրցակով քվեաթերթիկներ լցոնել, լցոնել կամ քվեատու գողանալով, բայց ընտրությունները կարող են կեղծվել, նաև 100 անգամ սա իրար քննարկել ենք, մինչև ընտրությունները, որտեղ ժողովրդավարական ընտրությունների համար անհրաժեշտ են մի շարք բաղադրիչներ կարևոր, մրցակցություն եւ մասնակցությունը։ Այս երկուսը ամենակարևորն են։ Հիմա եթե ինչ-որ քաղաքական ուժ եթե չես թողում մասնակցի ընտրություններին։ Հա, այսինքն զրկում ես մրցակցությունից, մասնակցությունից, ընտրությունները չեն կարող լինել քաղաքական միջավայրը այլևս չի կարող լինել ժողովրդավարական։ Մենակ քվեարկելով չի։ Եվ հատկապես 21-րդ դարում ընտրություններ կեղծելու շատ ավելի հասուն, շատ ավելի սիրուն մեխանիզմներ կան եւ այդ մոռացեք էլի այդ 2000-ականների որ ծեծում են տեղամասում լարի արաբը, չնայած ես չեմ բացառում լսի, ես որ տեսա Իջմիածնի վանքի յուրի հարցակում, վանքի վրա հարցակում։ Կատաղած։ Հա, ես չեմ բացառում, որ նույն մարդիկ կան հայտնեն որ տեղամասերում, եթե մարդիկ կան, որ բարձանում են աշխարհի ամենավտանգավոր կենդանին որն է պարոն։ Վեապար հայրապետի գերեզմանի վրա, ասենք, ասում ես չգիտեի որ Վեապար հայրապետի գերեզմանը։ Աշխարհի ամենավտանգավոր կենդանին որն է։ Մարդը։ Չէ։ Կատաղած գառը։ Կաթված գառն է։ Դարի ամփոփենք, ամփոփենք ջոտ։ Աշխարհը շատ վատ կետի վրա է գտնվում, շատ վտանգավոր։ Ես իսկապես այս լուրերը կարդալով, լսելով մտահոգված եմ առաջիներին մեր երկրի ճակատագրի համար, որովհետև եկեք ֆիքսենք էլի, որ այս 5-6 տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանը եւ նրա արտգործ նախարարը որը վիրավորանքները շահ տալիս աչոծախ չկարողացան ամենակարևոր հարցը լուծել ֆիքսել Հայաստանի Հանրապետության սահմանները եւ հասնել նրան որ մեր հարևանները ճանաչեն այո սահմանները սա փոքր ցանուցում սերիալիստներ Ադրբեջանը Հայաստանը կոնկրետ քարտեզով չի ճանաչում եւ հիմա մենք տեսնում ենք որ գրավի ընթացքում երկու միջուկային տերություններ որոնք կանգնում են եւ ասում են որ մեր անվտանգությունը իջնելով այս տարածքը կամ արդեն օկուպացրել ենք կամ պատրաստվում ենք անել խոսքը Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի մասն է Ռուսաստանը այդ նույն պատրվակով մեր անվտանգության բան Լավրովը այսօր ասել չէ որ մեր համար Ղրիմը պակաս անվտանգային կարևորություն ունի քան հա Գրենլանդիան եւ հիմա ինչու չեք բացառում որ ինչ որ մի օր մեր հարևան երկրները կարող է անվտանգային խնդիրներից ելնելով դիմեն ոտնձգությունների Մերոնց հույսերն է որ տրիպը դրանից կփրկի մեզ տրիպը պետք չի այդպիսի
հեքիաթներով ապրել եւ ապրեցնել մարդկանց աշխարհը շատ վատ տեղ է գնում մենք մոտենում ենք դարի մեջտեղ արդեն հա դարակեսին ենք հա հասնում ու շատ վտանգավոր հեռանկարներով եւ պետքա զգուշանալ այս տեքստով ուզում եմ փակենք հաղորդումը սիրելի հայրենակիցներ մենք ձեզանից շատ բան չենք խնդրում ենք կիսվել միանալ ալիքին եւ ակտիվ ձեր մեկնաբանություններով թեմաների վերաբերյալ ձեր կարծիքը գրել մեկնաբանությունների բաժնում լավ մնացեք Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը